Տիկին Ալբանդյան, դուք հետևել եք, կարծում եմ հետևել եք եւ տեսել եք, որ Հայաստան խմբավությունը ներկայացրել էր այս պաշտոնին եւս երկու հոգու։ Ինչպես եք գնահատում նրանց մասնագիտական եւ քաղաքական հետագիծը եւ ինչպես եք կարծում ձեր շանսերը այդ երկու թեկնածուներից հետո ընտրվելու, ինչպիսին են։ Շնորհակալություն։ Ես չեմ կարծում, որ ես բարոյական որևէ իրավունք ունեմ, որևէ մեկի վարքագիծ անձը կամ անցած հետագիծը քննության առնելու, այլ բաներ, եթե հարցը անձամբ ինձ վերաբերեր, ապա ես իմ մասին կխոսեի, բայց այլոց հետագծին կամ վարքագծին որևէ կերպ չեմ ուզում անդրադառնալ, իսկ շանսերը չեմ ուզում կանխատեսումներով զբաղվել։ Թերևս իմ ելույթից, իմ պատասխաններից և իմ կենսագրականից կամ պատրաստվածության աստիճանից կլինի որոշում, համապատասխան ընտրություն կամ գուցե նաև քաղաքական նպատակահարմարությունից դրդված կլինի ինչ-որ որոշում, չեմ կարող ասել։ Հետևաբար չեմ ուզում կանխատեսումներով զբաղվել, ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն։ Իմ հարցը որոշակի ենթատեքստ ուներ։ Եվ ես հիմա ներկայացնեմ, քանի որ երևի թե պարզ չէ դա ենթատեքստը։ Այն բանից հետո, որ նախ դուք Հայաստան Դաշինքի ցուցակում եք եղել և Հայաստան Դաշինքը ներկայացրել էր թեկնածուների, մասնավորապես վերջին թեկնածուն, այսպես շատ անփառունակ հանդես եկավ ես հանձնաժողովում և կարծում եմ, որ եթե դուք չլինեիք Հայաստան Դաշինքի ցուցակում և համակիր քաղաքական ուժի, այլ լինեիք ազատ, անաչառ մասնագետ, դուք դժվար թե համաձայնվեիք Հայաստան Դաշինքի կողմից ներկայացվել որպես ՀՀ անդամի թեկնածու։ Սա իմ կարծիքն է, դուք իհարկե չեք համաձայնվի, որովհետև դուք Հայաստան Դաշինքի անդամ եք, բայց կարծում եմ այն բանից հետո, թե ինչպես է անցել նախորդ ուրեմն քննարկումները, դուք դժվար թե համաձայնվեիք, այսքանը շնորհակալություն։ Ուզում եմ արձագանքել, գիտեք, ինձ առաջարկը եղել ոչ թե ելնելով նախորդ թեկնածուների անձից կամ վարքագծից, այլ հաշվի առնելով իմ հնարավորությունները, կարողությունները մասնագիտական տիրույթում և այն, որ ես Հայաստան Դաշինքի անդամ եմ կամ պատգամավորության թեկնածու եմ առաջադրված եղել, որևէ կերպ չի անդրադարձել այս իմ որոշման վրա, այսինքն ինձ եղել է առաջարկ, ես գնահատելով իմ մասնագիտական հնարավորությունը, այս արդյոք ես կարող եմ որևէ օգտակարություն դրսևորել այդ կառույցում, եղել է համապատասխան որոշումս, հետևաբար և կառույցն էլ ապա քաղաքական է, այսինքն այնտեղ քաղաքական կողմնորոշման համար չէ, որ իմ անձին եղել է այդ առաջարկը, այլ մասնագիտական դաշտում է։ Շնորհակալություն։